Իսպանիա հարավի ներատվականի գլխավոր տաղավարում կզրուցենք պատմական գիտությունների դոկտոր Փարիզի Համասանի քաղաքգիտության դոկտորանտ Հայկ Մարտիրոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարտիրոսյան, վաղը փաստորեն Բունդեսթագում քննարկվելու է հայոց ցեղասպանության ճանաչման նախագիծը։ Դուք ձեր micronaut-ներից մեկում նկատել եք, որ այդ նախագիծը բավականին թույլ է, այնտեղ միայն վերնադրում է արձարծվում ցեղասպանություն իեզրույթը։ Անդրադառնալով ձեր megenabանությունը վերջի վերջո սա ցեղասպանության ճանաչում է, թե ոչ։ Իհարկե ոչ։ Ձևականորեն ֆորմալ առումով թերևս այո, բայց մասնակի, այսինքն շատ նման է կիսաթղի լինելուն։ Վերնագրում կա ցեղասպանություն բառը, տեքստում որպես այլ ցեղասպանությունների օրինակ կա ցեղասպանություն բառը, բայց դրանից բացի այլևս որևէտեղ չենք հանդիպում։ Փոխարենը բազում անկամներ նշվում է կոտորացներ եւ բռնի արտագաղթ, այսինքն դեպորտացիա терմինները, որը ինքնին արդեն մերժողականության տեսակ է եւ բուն տեքստը նույնպես չափազանց թույլ հղումներ է անում ցեղասպանության պատճառներին, ցեղասպանության բնույթին եւ ընդհանրապես այն հանցանքին, որը կատարվել է 15 թվականին։ Եթե սա աստորեն ցեղասպանության ընդունում, ընդունման բանաձև չի կարելի անվանել աստորեն։ Այդ դեպքում ինչու են թուրքական թե իշխանական թե դիմադիր հայ քաղաքական ուժերը այսպես ասած խառնաշփոթի մեջ, որովհետև թուրքերը որ արձագանքում են յուրաքանչյուր այս թեմային առնչվող քտրի եւ ունեն հստակ քաղաքականություն ամեն կերպ փակել բոլոր ճանապարները բոլոր ցեղասպանության մասին խոսակցությունների անգամ այդ թեմայի։ Եվ արձագանքում են շատ կոշտ։ Ա, այսինքն տղամարդկային դիրքորոշում ունեն իրենց հաշគնալով իրենց շախը պաշտպանելու հարցում եւ մինչև վերջ գնում են ոչինչի արժե կանք չառնելով անգամ հիմա տեսանք որ սпарնալինքներ են գործադրում բա բա բացայտորեն խոսում են որ Գերմանիայի հետ հարաբերությունները դրանից հետո կվերանային եւ այլն այլ, եւ այլն դա իհարկե չի նշանակում որ առաջարկված առ, բանաձևը ուժեղ բանաձև է կամ լավ բանաձև է ես կարծում եմ որ թերևս ավելի լավ կլիներ որ այս բանաձևը չլիներ եթե պետք է լիներ այս տեսքով եւ համանակցել գրեթե մերժողականությանը Փաստորեն դաս Գերմանիայի համար կարևոր չէ արդյոք հայց ցեղասպանության ճանաչումը, հաշվի առնելով նաև այն փաստը, որ ցեղասպանության տարիներին փաստորեն Գերմանիան ու Թուրքիան դաշնակցական հարաբերությունների մեջ են եղել եւ պատասխանատվություն կա ինչ-որ արումով այդ դեպքում։ Գիտեք, բանաձևի տեքստում էլ է ասվում, որ Գերմանական կայսրությունը թուրքական կայսրության հետ, այսինքն հոսմանյան կայսրության հետ Եվ, դաշնակից է եղել եւ կրում է որոշակի պատասխանատվություն։ Իհարկե չեն մանրամասնում թե ինչպիսի պատասխանատվություն, բայց ակնհայտորեն այդ հղումը կա։ Դա իհարկե գերմանական քաղաքական tradition-ի մի մասն է, այնտեղ որտեղ եղել դա ստանձնելու եւ դա գալիս է հետ երկրորդ համաշխարհային պատերազմական շրջանից իվեր, որն աշուշտ շատ դրական երևույթ է, բայց Ինչ անենք, այսինքն այո Գերմանիան ճանաչում է կամ ընդունում է մասամբ իր մեգսակցությունը ցեղասպանության հայոց, բայց դա չի նշանակում, որ իրենք զգում են, որ դա կարելի է դնել նույն նշարի վրա ինչ Թուրքիայի հետ հարաբերություններն են։ Իրականում այս նախագիծը իմ խորին համոզմամբ ուղղված է Թուրքիան մի փոքր կսմթելու, բայց մի փոքր, այսինքն ավելի լավ է ընդհանրապես չկսմթեին, քան իշեռ կիսատ եւ անգամ սխալական քայլ անեին որը օտեվ եթե ուշադին նայում ենք նախագիծը ես չգիտեմ անգլերեն լեզվով կա թե չէ բայց ամենից հետո պես գերմանական բնագիր տեքստում աննթաթ հղումներ են արվում այն հանգամանքին որ պետք է նորմալացվեն հայ-թուրքական հարաբերությունները անգամ հղում է արվում ցյուրիխյան արձանագրություններին տխրահրչակ այսինքն մոտավորապես էսպես ջիրայլի լիպարիցյանական շունչ կա այս փաստաթղթում որը ճափազանց մերժելի է Անկամ մի անթույլատրելի հղում կա, որտեղ ասվում է, որ պետք է ցեղասպանության խնդիրը դառնա, ես բառացի հիմա չեմ կարող ցիտել, բայց դառնա պատմաբանների եւ լրագրողների ակտիվ քննարկման առարկա մտարած իմաստը սա է։ Սա ես կարծում եմ, որ հանցավոր դրույթ է եւ չի կարելի նման բան թույլ տալ։ Նաեւ շեշտվում է մեկ այլ նմանատիպ, ես գասեի անգամ ավելի կոպիտ պահ կա երբ ասվում է որ պետք է հասկանալ որ ներկայիս турքերը չեն կարող որևէ պատասխանատվություն Օսմանյան mm -hmm. Թուրքիայում 15 թվականին կատարվածի համար այսինքն ամենաառանցքային խնդիրը որը պատասխանատվություն ստանձնելու խնդիրն է որովհետև ճանաչում է ընդհանրում է հենց պատասխանատվություն mm -hmm. նախ եւ առաջ մեջտեղից հանվում է։ Ինձ համար ընդհանրապես ոչ տեքստը կարդալով խիստ անհասկանալի է թե ինչու համար է սա արվել։ Եվ եթե մենք պետք է Հայաստանում նստած կամ Սփյուռքում մեր սփյուռքահայ բարեկամները խիստ ուրախանանք միայն այն հանգամանքից, որ ցեղասպանություն բառը միտեղ գրող կամ մաքսիմում երկու տեղ գրող ինչ որ նախագիծ է ներդվում հրաπαрақ, դա պետք է որ կարծում եմ մեզ համար վիրավորական լինի ոչ թե ուրախանալու առիթ, որովհետեւ օգտագործում է ցեղասպանության խնդիրը բավական էժան անհպատակներով է այո բավական էժան անգամ ոչ թե հարված հասցնելու այլ փոքրիկ կսմթոց անելու համար եւ անգամ վստահ չեմ այս տեսքով անգամ կանցնի թե ոչ Իսկ այն կարծիքներին, որ այս բանաձևը Բունդեստագում դրված, կապունի փաստականների ֆինտի հետ դուք այս կարծիքը իսում եք որ։ Իհարկե, միանշանակ, սա պետք է դիտարկել եվրամիություն Թուրքիա եւ մասնավորապես Գերմանիա Թուրքիա հարաբերությունների կոնտեքստում, համատեքստում։ Գերմանացիները խորը ապելություն են արդեն զարգացնում իրենց մեջ Թուրքիայի հանդեպ mm -hmm. եւ դա պայմանավորված է Թուրքիայի քաղաքականությամբ, որը փաստացիորեն նվաճողական ճափազանց խելացի եւ շատ mm -hmm. լավ հաշվարկված քաղաքականություն է իրականացնում Եվրոպայի եւ մասնավորապես Գերմանիայի նկատմամբ եւ գերմանացիները փորձում են ինչ որ մի կեր հակադարձել, բայց քանի որ չունեն քաղաքական կամք կամ, կամ ունեն պատմական եւ քաղաքական իրականության իրական խորը զգացողություն, փորձում են այդ հակազդեցությունը իրականացնել ոչ թե ռեալ դաշտում, այլ նման մաներմուններ ինչ որ կսմիտների դաշտում։ Շատ լավ, բայց մենք գիտենք նաեւ որ Գերմանիայում, դուք ասացի կատելություն է, հա ստացվում Թուրքիայի նկատմամբ, Գերմանիայում Բավականին մեծ թվով турքեր են բնակվում։ Ես ասացի Գերմանիայում, չի ասացի Գերմանիայի турքերը։ Գերմանիայի турքերի զգալի masse-ը իհարկե աշտում է Թուրքիան, եւ Թուրքիայի ղորցակալներն են Գերմանիայում եւ նրանց մեծագույն mass-ը ունի գերմանական անձնագրեր։ Իսկ այս բանաձևի ընդունումը խնդիրը չի ստեղծի արդյոք գերմանիայի իշխանությունների համար հաշվառնելով հենց Թուրքիի մեծ թիվը։ Իհարկե, հենց այդ պատճառով էլ իշխող Քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունը, ինչպես նաև Արգորսի նախարար Ֆրանկ Վալտերշտայն Մայերի կուսակցությունը, երկկակի խաղ են խաղում, արտակուս ցույց են տալիս, mass-amp ցույց են տալիս, որ կողմնակից են բանաձևի ընդդիմանը, իրականում փորձում են այնպես անել, որպեսզի այն այնուամենայնիվ թերևս ճանչնի։ Ընդդունվի այո կամ այս այս ձևով այս թույլ ձևով այո մեղմ ասած թույլ պարոն մարտիրոսյան ու նաև սերս արքսյանի իր հարցազրույցում հա հորդորել էր գերմանիայի իշխանություններին որպեսի չվախենան եւ հա ընդունեն այս բանաձևը ավելի կոչ անելով կատարել երկարաժամկետ մարդասիրական այսպես որոշում միգոմ եւ մինեջարների վրա չդնել եվրամիություն Թուրքիա Գերմանիա Թուրքիա հարաբերություններն ու ցեղասպանությունը դուք այս կոչի այս հartzazurici այս դիտարկմանը դեպքը եւ Գերմանիայի համար հա որքանով է կարեւոր հայ ցեղասպանության ճանաչում եւ եվրամիություն Թուրքիա հարաբերությունները սրանք մինեջարի վրա են փաստորեն այսինքն Գերմանիայի համար հայ ցեղասպանության ճանաչումը բացարձակապես կարեւոր չէ իրենց տեսանկյունից ասացի կարեւոր է միայն երբ պետք է մի փոքրիկ մի փոքր ինչ որ մի բան թեթև հասկացնել Թուրքիային որն իհարկե ան आ, անիմաստ հաշվարկ է Ինչ վերաբերում է նախագահի խոսքին, ապա ինչ պետք է աներ նախագահը։ mm -hmm. Նախագահը ասել է այն մաքսիմումը, ինչ կարող էր ասել տվյալ պարագայում, կանանձևի կա, նախագից որը ներկայացվել է, եւ շատ լավ է որ գոնե հայաստանի նախագահն ասել է մի բան, որովհետեւ նախքինում եղել են դեպքեր նաեւ երբ տարբեր նախագահներ ինքնուրապես բան չեն ասել։ Այսինքն այնքանով որքանով նախագիցը ներկայացած սատարո խոսք ասելը հասկանալի է, հաս կանալի, այսինքն չափազանց տարօրինակ կլիներ, եթե նախագահն ասեր այնինչ ես եմ հիմա ասում եւ ասեր պետք չի մի ընդունեք անել եւ այլն, մեغمասը տարօրինակ։ Այսինքն այդ առումով կարծում եմ, որ պետք է դրական գնահատել, դարձյալ կրկնեմ, այլ խնդիրը որ տեքստը եւ ընդհանրապես բանը այս այս բանաձևը, այս տեքստով չափազանց ոչ ոչ միայն իներտ, այլև բացասական միտումներ է պարունակում իր մեջ։ Շատlav հաշվի առնելով որ Գերմանիան բավականին մեծ ծերություն է, մեծ դերակատարում ունի հա ևրամիության համար, թե՞ կուս եւ այս զեր դիտարկումը թույլ բանաձևը։ Ինչ կտա Հայաստանին։ Կտա որևէ բան թե չի տա։ Կտա 5 դրոպեվա ուրախություն մեր սպეციფიկ հայրենասերների մի խմբի որոնք իհարկե տեքստ առանց կարդալու, եթե անթունվի, իհարկե կսկսեն շնորհակալություններ հայտնել Գերմանիային, Գերմանիայի դրոշներով քայլել, դեսպանության վրա կոնֆետներ դնել, միգուցե, այսինքն դրանից ավել որևէ բան չեմ կարծում, որ կտա, ինչ պիտի տա, չգիտեմ, կտար, եթե լիներ պատմական արթարությունը հաստատող, Թուրքիայի ցեղասպանությունը ճանաչելու կոչ անող, այդ եւ շատ ավելի պատասխանատու փաստաթուղթ եթե լիներ այդ դեպքում այո կտար կտար բարոյական լուրջ հաղթաթղթեր եւ Թուրքիայի լուրջ հավર્տագրություն կլիներ դա այս տեքստով այսպիսի բանաձև չգիտեմ կարող էր եւ ընդունվել ասենք Բերլինի ակումներից մեկում լավ շնորհակալություն պարմարտիրոսյան հյուրընկալվելու համար Արգելի հըրուսատի տեղներ հիշեցնեմ, մենք զրուցում ենք Սորբոնի համասանի պատմական գիտությունների դոկտոր, Փարիզի համասանի քաղաքագիտության դոկտորանտ Հայկ Մարտիրոսյանի հետ։